Սիրում եք համեղ ուտել, ծանոթանալ հետաքրքիր բաղադրատոմսերի հետ, տանեցիներին զարմացնել, ուրեմն դուք ճիշտ եք արել, պետք է միանալ աշխարհի խոհանոցներին։ Ողջույն ձեզ հետ, Լաուրան եմ։ Այսօր ես գտնվում եմ Արծրուն Գրիգորյանի, շեֆ Արծրուն Գրիգորյանի խոհանոցում։ Ողջույն Արծրուն։ Ես շարունակում եմ պնդել եւ ասել, որ վրացական խոհանոցը ամենահամեղ խոհանոցն է։ Ինձ համար միանշանակ այո, ես համաձայն եմ այդ մտքի հետ։ Եվ այսօր, ինչպես հասկացա, էլի պատրաստելու ենք որևիցե վրացական ուտեստ։ Այո, մենք այսօր կպատրաստենք վրացական բաղադրիչներով աճմա։ Իրականում միշտ լսել եմ աճմա, աճմա, բայց երբեք չեմ տեսել որպես այդպիսին ուտեստը։ Այսօր լավ առիթ է, համ կտեսնեմ, համ կփորձեմ։ Ինչ է անհրաժեշտ մեզ աճմա պատրաստելու համար։ Սկզբից խմորը պատրաստելու համար ձու, ձետ, աղ։ Հիմա ասենք, քանի ձու է անհրաժեշտ մեկ բաժին պատրաստելու համար։ Մեկ բաժին պատրաստելու համար մեզ պետք է 10 ձու, 150 գրամ ձվի գինը տես։ Լավ, 10 հատ ձու թող լինի։ 150 գրամ ձետ։ Ահա։ 28 գրամ աղ։ Ահա, իսկ այստեղ ես տեսնում եմ հալեցված յուղ կամ կարակ։ Յուղը մեզի պետք է գալու, երբ որ արդեն մենք իրանց շերտերով հավաքենք, այդ ժամանակ է մեզի պետք։ Բայց մոտավորապես քաշը ինչքան է անհրաժեշտ մեզ։ Դա կես տշկով ենք մենք սելու, մոտավորապես 200 գրամի չափ։ 200 գրամի չափով։ Այստեղ տեսնում եմ ալյուրը, պանիր և պանիր։ Պանիրը այնպեսի պանիր են կնտրում, որը որ պետք է ավելի հեշտ հալի։ Չէ, սա իմրիթական պանիր է, որը որ խաչապուրիների մեջ է, հիմա հիմնականը վրացական խաչապուրիների մեջ է ինքը բերվում։ Ինքը տարբերվում է ինչով, աղիչի, ոչ էլ շատ անալի է։ Իսկ եթե օրինակ իմրիթական պանիր ձեռքի տակ չենք ունենում, օրինակ տան ունենք այ տեսակի պանիր, բայց հալվող է, կարող ենք օգտագործել։ Ես կառաջարկեի, եթե չկա որևիցե տարբերակ, ավելի լավ է ընտրենք սուլուգունի պանիրը։ Սուլուգունի պանիրը։ Միակ պանիրը փոխարենն է իրան այդ։ Միանշանակ հասկացա։ Ալյուրը մոտավորապես ինչքան է մեզ անհրաժեշտ։ 1 կիլոգրամի չափ։ 1 կիլոգրամի։ 1 կիլոգրամի չափ։ Եվ այսպես, ինչպես սիրում եմ ասել, գնացինք, let's go։ Սկսում ենք պատրաստել։ Հիմա այնտեղ ասեն ինչ let's go, Լաուրա ջան, հայրեն խոսի, բայց դա պետք է էլի, մեկ-մեկ անհրաժեշտ է։ 10 ձուն պետք է կոտրենք կացայի մեջ։ Իհարկե, ես ձեզ կօգնեմ, բայց ես օրինակ կարող եմ այսպես անել, պրոֆեսիոնալ ձևով։ Միակ բանը վերջին տվյալներով, որ ինձ մոտ լավ է ստացվում, դա ձու կոտրելն է։ Օխ, 10 հոտ ձու։ Արծրուն ջան, 10 հատ։ Այո։ Եթե ինչի՞ տերենք 10 հատ ձու։ Եթե ուզում ես համով ուտես, ուրեմն պետք է պետք է զոհաբերես 10 ձու։ Չխնայես։ Որտեղից ուզում եք գտեք այդ ձուն, կապ չունի։ 10 ձուն պարտադիր է։ Այստեղ ավելացնում եք ձեթը 150 գրամ։ 150 գրամ։ Ձիթայուղ ավելացրեցինք։ 28 գրամ աղը։ Մոտավորապես 1 մեծ ճաշի գթալի չափով աղը կարող եք ավելացնել եւ ես ամեն ինչը լավ փորձում ենք հարել։ Ըստում է հարիչի միջոցով էլ կարող են, չէ՞, անել մեր հեռուստադիտողները, որ ավելի արագ ստացվի։ Բայց քանի որ մենք սիրում ենք, որ ամեն ինչ պետք է ձեռքով պատրաստենք, ամեն ինչ պետք է մանրակրկիտ պատրաստենք, մենք նախ ընտրում ենք այդ ամեն ինչ անել ձեռքով, ոչ թե դիմենք հարիչի օգնության։ Այ այ էստեղ է, չէ՞, համն ու հոտը ավելանում։ Հոգին ենք դնում ախր մեր հոգին։ Ավելացնում ենք ալյուր։ Ընթացքում ավելացնում ենք ալյուրը։ Բայց ինչպես հասկացա, քիչ քանակությամբ ենք ավելացնում, հետո նորից քիչ ավելացնում ենք։ Ձեզ կօգնեմ ալյուրը կավելացնեմ այս դեպքում։ Մի քիչ էլ ավելացնեմ։ Մի փոքր էլ ավելացնեմ։ Արդյոք լավ, ինչև էս ամեն ինչը փորձում ենք դարձնել համասեռ։ Ինձ հետաքրքիր է, լավ խոհարար դառնալու համար ի՞նչ է պետք, որովհետև կան խոհարարներ, ովքեր էլի լավ են պատրաստում, բայց միևնույն է, նույն բաղադրատոմսը եթե տալիս ես տվյալ խոհարարին, համը այնպես չի ստացվում։ Ինչո՞ւ գաղտնիք կա լավ խոհարար դառնալու։ Դժվարանում եմ այդ հարցին պատասխանել, ես նախընտրում եմ ցանկացած բնագավառում, երբ որ աշխատում ես, պետք է սիրես քո աշխատանքը։ Եթե եթե սիրով ես պատրաստում, ցանկացած դա կապ չունի, ինչ ուզում ես ձեռի տակ, չունես եսին տարբեր տեսակի մթերքներ, բայց դու ուզում ես այդ սիրով պատրաստես,
բնականաբար ինքը ավելի համեղ է ստացվելու, քան ստեղ ովքի։ Եվ ինձ թվում է կարևոր է, որ համադրությունները տարբեր տեսակի մթերքների կարողանաս հասկանալ, այսինքն իմպրովիզ անել, ինչ-ինչի հետ կարելի համադրել, թե չէ, ավանդական ստանդարտ ձևով ինձ թվում է միշտ պետք է ինչ-որ նորություն, մի խոսքով խոհարարը կարողանա ավելացնել իր կողմից ինչ-որ մի բան։ Սա ինձ եմ էլի գովում տանը միշտ ինչ-որ փոփոխությունների եմ ենթարկում, թունավորումներ են լինում, բայց դա ոչինչ չի մա։ Ինչի համար են ասում են խոհարար, խորիր եւ արարիր։ Խորհիր եւ արարիր։ Ես սա ինձ համար բացահայտում էր, խոհարար, խորհիր եւ մի հապաղիր, խորհիր եւ արարիր։ Արարիր։ Մեզ նման, վերցնում եք սիրելի տնային տնտեսուհիներ եւ այսօր որոշում եք պատրաստել աճմա ձեր ընտանիքի անդամների համար։ Հիմա ձերքով մենք իրանք խառնենք, արդեն մենք ստիմում ենք ձերքի օգնությանը։ Խմորը մենք ծկենք։ Ուհ։ Եթե անկեղծ ասեմ, միշտ այս պահը, որ պետք է ինչ-որ խմորի մեջ թաթախվեմ, ինչ-որ մի բան պատրաստվեմ, ասում եմ լավ, ուրիշ բան այսօր կանեմ, չեմ ուզում թաթախել խմորի մեջ, բայց խմորի հետ էլ պետք է կարողանալ աշխատել եւ սիրել խմորը։ Այ օրինակ ես ասեմ իմ գախնիկը ինչումն է, երբ որ ես խմոր եմ պատրաստում, միշտ ինչ որ մեկին եմ պատրաստում, պատկերացնում, որ այդ խմորը ինչ որ մեկին, եւ սկսում եմ հարվածել, ինչքան ուժեղ են հարվածները, այդքան ավելի լավ է խմորը պատրաստվում։ Այնպես որ պատկերացնում եք ինչ որ մեկին, հասկացաք արդեն, եւ ինչ որ մեկին պատկերացնելով այսպես փորձում եք խեղդել ինչ որ մեկին, փորձում եք հարվածել եւ տեսնում եք վերջում որ խմորը այնպես է, այսպես լավ ձիք եղել, որ ես լավ խորհուրդ եմ տալիս, օգտվեք։ Հետո կասեք Լաուրա ջան, այ օրինակ ես պատկերացրեցի, չեմ ասում ու մոտավորապես 5 րոպեում խմորը այնպես ստեղծեցի, որ պատրաստ եղավ։ Իսկ մեր խմորի պնդությունը երևի միջին չափի պետք է լինի, հեսա վերջնական կհասկանանք։ Մենք ցույց կտանք թե հաճախորդներին, թե ձեր համար բարձ կլինի։ Իրականում ինձ թվում է մի քիչ ավելի բարդ բաղադրիչներ են մեզ պետք, բայց ընդհանրապես 2-3 բաղադրիչ եւ սա դնենք այստեղ։ Ահա։ Ես ձեզ կօգնեմ։ Բայց ես ինչի համար եմ այստեղ, հարցրու ջան։ Իհարկե ուտելու համար եմ այստեղ։ Մի քիչ բացեմ էլի փակագծերը, բայց նաեւ կօգնեմ։ Ահա, արդեն տեղափոխենք սեղանի վրա խմորը։ Հիմա մեր հեռուստադիտողները որպեսզի այսպես մոտավորապես հասկանան, մենք իհարկե ամբողջությամբ ալյուրը դեռ չենք օգտագործել։ Երևի մի մասն ենք դեռ օգտագործել 10 ձվի համար, բայց ընթացքում այդ բոլորը չենք օգտագործել ալյուրը։ Աչքաչափ միևնույն է պետք է լինի, կարևորը աչքաչափով հասկանալն է։ Ավելի շատ դու պետք է խմորը արդեն քո ձեռին համապատասխան իրան բռնես։ Ահա։ Այ որ ասում են գրտնակել է պետք, գրտնել, գրտնակել, ինչ խոշեք, ինչ եք անում հիմա դուք։ Հունց է։ Ես ձեռքով հունցում եմ։ Այ ես մասը ընդհանրապես չեմ սիրում, որովհետև տանջվում եմ հիմնականում, բայց քանի որ ես իմ օրինակով միշտ ցույց եմ տալիս ոնց է պետք անել, որ պատկերացնեք ինչ որ, այ հիմա կարող եք թողնել, օրինակ ես էլ ցույց տամ ոնց եմ միշտ պատկերացնում ինչ որ մեկին, եւ այդ խմորը վերածում շատ արագ ինչ որ բանի։ Վերցնում ենք խմորը եւ այ այսպես պատկերացնում ենք, որ ինչ որ մեկը ճմռում եք, այ այսպես ենք անում, ստացվում է, չէ՞ ինձ մոտ։ Լա։ Այսպես պատկերացնում եք, որ ինչ որ մեկի քիթն եք վերցրել, եւ այսպես փոթոթում եք ինչ որ մեկի քիթը եւ հետ եք տեղավորում նորից նույնտեղ։ Եվ տեսեք ինչ արագ ստացվեց։ Ընդհանրապես պետք է ծեծի ենթարկել խմորին եւ վերջ։ Համ ձեր ներվերը կհանգստանա, որ ինչ որ մեկին ձեր մտքում ծեծել եք, համ էլ խմորը շատ արագ պատրաստ կլինի։ Ես գիտ գնեմ իմ խորհուրդներին, ծվում է հեռուստադիտողներին դա կհետաքրքրի հետագայում։ Երբ որ ես դառնամ շեֆերի շեֆ Լաուրա, էլ այդ դեպքում։ Դնում եմ։ Սա մեր վերջնական տարբերակն է, ուզում եմ այսպես մոտավորապես մեր հեռուստադիտողներին այսպես անենք, որպեսզի տեսնեն, այսպես եմ անում, որ ավելի պարզ լինի, ինչ պնդությամ պետք է լինի մեր խմորը։ Ինչ լավ պինդ է, ավելի թույլ էի պատկերացնում իրան, բայց մաքսիմում պինդ եք փորձում անել։ Վերջ, մեր խմորը արդեն պատրաստ է, հիմա կթողենք ինքը մոտավորապես մի 10 րոպեի չափ կհանգստանա։ Ահա, դե դա պարտադիր է յուրաքանչյուր խմորի դեպքում։ Իրա հետ աշխատ։ Այսքան ծեծ ուտելուց հետո պետք է յուրաքանչյուր խմոր հանգստանա, իհարկե։ Ահա։ 10 րոպե թողնում ենք խմորը հանգստանում է եւ անմիջապես
վերադառնում ենք, մնացեք մեզ հետ։ Այստեղ մեծ թասով ունենք երացրած ջուր, որի մեջ կա աղ, մեկ էլ ձետ։ Ձետ, աղը երևի էլի միջին չափով։ Մեկ ճաշի գտալ աղ, մոտավորապես 100 գրամ ձետ, որպեսզի խմորը եփելու ընթացքում իրար չկպնի։ Շատ լավ, թողնում ենք այստեղ երումը։ Հիմա մենք վերցնում ենք մեր խմորը, որը որ արդեն պատրաստ է։ Բացում ենք իրան։ Այդ բռնության կոչեր չեմ ասում, թե չես տեղ ասում Լաուրա, հերիք է բռնության կոչեր մի արա խմորի հանդեպ դրա համար։ Նուրբ, շատ նուրբ ենք վարվում խմորի հետ, առանց խմորին ցավ պատճառելու։ Իսկ ինձ կասեք, կարծում եմ հետաքրքիր է, աճման ինքը ինչպես հասկացա, ավանդական վրացական ուտեստ է։ Ոչ, աճման տարբեր երկրներում սարքում են աճման։ Վրացական արմատներ չունի փաստորեն։ Չէ, ինքը տարբեր երկրներում սարքում են այս ճաշատանը ուտեստը, ինքը համարվում է խաչապուրի, որ երկրում ասենք ուզենակ Աշկա որպես այդպեսին մենք չգիտենք ինքը ինչ ծագում ունի, բայց ընդհանրապես ինքը ծագումով դե այսօր բոլորն ասում են մերն է։ Ես ասեմ, սա հայկական ուտեստ է, ուղղակի կողքի երկրները վերցրել են մեր ուտեստը։ Հիմա տատիկս որ նայում է, վստահ եմ ասի Լաուրա ջան, դա հայկական ուտեստ է, ինչպես տոլման, ինչպես մնացած մեր ուտեստները, այնպես որ Սայթով մտնի հայկական խոհանոց մեջ։ Ինչու ոչ, որովհետեւ մենք այնքան հարուստ խոհանոց ունենք, աչքը թարթում ես, տեսնում ես բոլոր երկրները գողացել են քո համեղ ուտեստները եւ վերաբերում են իրենց։ Հիմա մենք գնանք։ Այ քեզ բան։ Մենք գնանք այնտեղ իրան իրոպե, իրոպե։ Ես վերցնեմ։ Ահա։ Եվ այսպես մեր խմորները վերցրեցինք եւ տեղափոխվեցինք տափակահարթացուցիչի մոտ։ Ինչպես է բայց իրական անունը, սա իհարկե իմ տարբերակներ։ Մենք միշտ իրան ասում ենք վալց։ Ահա։ Բայց քանի որ վստահ եմ յուրաքանչյուրս տարի չունենք այսպիսի ապարատ, կարող ենք գրտնակի միջոցով։ Գրտնակի միջոցով։ Կամ ավելի լավ տարբերակ ասեմ, ինչով դուք ես անեք, ես հիշեցնեմ, որ հին ժամանակ մենք լվացքի մեքենաներով այսպես էս պտտելու բան ունենք, որ շորը դնում չոր ասում ենք, եթե դա մնացել է ինչ որ միտեղ։ Դա չի լինի հոգտակոծի։ Կարող ենք վերել եւ որովհետեւ շատ նման է, հիմա դուք էլ կհամոզվեք, ինչու ոչ։ Սա հեշտացնում է մեր աշխատանքը միանշանակ, բայց եթե չկա դիմում ենք գրտնակի օգնությանը։ Սա ալրոտում ենք միանշանակ նրա համար, եւի որ չկպնի։ Չկպնի, այո։ Մեզ մոտ ստացվեց, տեսեք, 1 2 3 4 5 6 7 8 գնդիկ ստացվեց մեզ մոտ։ Ահա, վերջ։ Ամեն ինչ հեշտ է եւ արագ։ Չնայած գրտնակի միջոցով էլ ինձ թվում է շատ հեշտ եւ արագ կարելի է։ Ինքը շատ նուրբ խմոր է։ Ահա։ Ուզում եմ հեռուստադիտողներին, բայց մի հատ ցույց տանք, որպեսզի մոտավորապես տեսնեն, թե ինչ չափի եւ ինչ հաստության եղավ մեզ մոտ խմորը։ Մենք հիմա սա նորից ենք բացել, սա վերջնական տեսքը չի։ Հիմա մենք կփորձենք իրան նորից ցածրացնում ենք։ Ես արդեն ուզում եմ այս սարքից ունենամ տանը։ Միանշանակ։ Շատ հարմար է։ Բավականին բարակ է մեզ մոտ խմորը։ Այսպես անեմ, որպեսզի հեռուստադիտողները մոտավորապես տեսնեն։ Եվ քանի որ ես իմ լուման չեմ կարող չունենալ այս ամեն ինչի մեջ, բազմաթիվ հեռուստադիտողների խնդրանքով ես էլ հիմա կփորձեմ, միշտ այդպես եմ ասում, որ չկարողանաք ասել ոչ։ Ստիկով եք բռնում։ Ահա։ Բայց վստահ եք, որ ինձ այսպեսի գործ եք տալիս անեմ։ Ինձ գում եմ լավաշ պատրաստող։ Ահա։ Ախր երևի պետք չէր, բայց Ուղղակի ինքը գնա։ Միանշանակ իդեալական ստացվեց մեզ մոտ։ Սա այն էր, ինչ որ մեզ պետք էր, չէ՞, ուղղակի չափը մի քիչ այն չի, բայց Եվ այսպես մեր խմորները ամբողջությամբ անցկացրեցինք մի քանի անգամ իհարկե
սարքի միջով եւ մոտավորապես բարակությունը մեր հարուստատի տողնե, ասեմ ավելին, ձերքս երևում է, այսպես հետևում, եթե պահում եմ։ Վերջ։ Մաքսիմում փորձում ենք բարականել։ Այո։ Հիմա մենք վերցնում ենք յուղը։ Յուղը։ Յուղը պատում ենք ամբողջ ժամանակ։ Ինչպես հասկացա, բոլոր նրանք, ովքեր դիետա են պահում եւ նախընտրում են յուղքի օգտագործել, այս այդ դեպքը չի, մի անգամ անում ենք բացառություն եւ ասենք լավ յուղով կամ կարաքով պետք է ուտենք սա։ Լավ տարածում ենք։ Հետաքրքիր է, սա ինչպես հասկացա, խաչապուրիների դասին է պատկանում, բայց ոչ թե իրեն պատրաստում ենք ինչ-որ հատուկ ձևով, ավանդական խաչապուրիների ձևով, այլ սա ինչ-որ յուրահատուկ բան է։ Սովորական առանց քաշելու մեկ լիստը փռում ենք իրատակը։ Սա ամբողջությամբ հում տարբերակով ենք։ Հում տարբերակով։ Շատ լավ։ Փռում ենք։ Իրա մեջը նորից ավելացնում ենք յուղ։ Նոր, ախր խոլեստիրինս գիտեք ինչքան բարձր է, բայց ես այսօր սա կփորձեմ, կապ չունի։ Մեկ անգամ փորձելու համար խոլեստիրինը չի բարձրանում։ Բայց ասում ես, ա ոչ թե մեկ անգամ, այլ մեկ անգամ փորձելուց հետո անընդհատ են փորձելու։ Ես այսպես ցույց տամ, կարաքը լավ ավելացնում ենք, այնպես չի, որ ասես պարզապես մի փոքր քսում ենք ու վերջ։ Լավ կարաք է պետք։ Քանի որ ասացիք ամեն երկիր նոր ձևով է սա պատրաստում, ինչ որ առանձնահատկությամբ, այս տարբերակը պատրաստում են այստեղ մեզ մոտ եւ երևի Վրաստանում էլ է այս տարբերակը։ Վրաստանում պատրաստում են, Սիրիայում նաեւ նույն ձևի պատրաստում են, տարբեր արաբական եմիրությունների նորից։ Այս տարբերակով են պատրաստում։ Էլի բավականին տարածված տարբերակ է փաստորեն։ Բայց հետո քիչ ինչու հենց աճմա, որտեղից է անունը առաջացել, կամ ինչու են հենց որոշել անվանել աճմա։ Սա հին ավանդական ուտելիք է, ինչպես հասկացա։ Հին ուտելիք, հա, Վրաստանում միշտ պատրաստել են ու հարգի է ինքը։ Եվ մինչև այսօր 10-ն է պատկանում ու ինչի՞ այսօր ինքը համանում է լավ ուտեստ։ Մենք հիմա խմոր ենք։ Այդ մի անգամից երացող ջրի մեջ գցեցինք խմորը եւ այստեղ մոտավորապես քանի րոպե ենք թողնում, որպեսզի մնա երացած ջրի մեջ։ Մոտավորապես մի 20 քանի վայրկյան։ Հա, այսքան ընդամենը վայրկյանները պետք, 30 վայրկյան երևի մաքսիմում եւ բավական է։ Շատ չենք թողնում, որպեսզի շատ չեփի, քանի որ այս ամենի չէ, դա ջերոց ենք տեղափոխելու։ Բերեք, բերեք, տակ, տակ քաշեք, հայկական տարբերակով ասած, եւ բերեք ինձ մոտ։ Ես այստեղ սառը ջրի մեջ կփորձեմ այսպես։ Սառը ջրի մեջ բացում եմ։ Ահա։ Վաո։ Եթե անկեղծ ասեմ, ինձ ավելի շատ հիմա հետաքրքիր է այս պատրաստելու process-ը, քանի որ առաջին անգամ եմ աճմա պատրաստում։ Ես սենց, եթե ինչ-որ մի տեղից պատրվում է, կարծում եմ խնդիր չէ, չէ՞։ Ոչ։ Բայց ինձ թվում է, եթե մի քիչ էլ ես ձերք տամ, ամբողջությամբ պատրվել է, ավելի ավելի հանգիստ թողնեմ կտորի վրա, որպեսզի ջուրը դուրս տա եւ սար չի։ Թելու ասեղ լիներ մի քիչ կարկտան կան այստեղ, որովհետեւ ամբողջությամբ, բայց դա մասնագիտական է, պետք է առաջինը միշտ պետք է լինի պատրված։ Էլ 30 վայրկյան թողնում ենք, մի խոսքով նույն process-ը կատարում ենք 8 անգամ։ Չէ, 8 անգամ չէ, ներողություն, մի հատը 7 անգամ ենք անում, որովհետեւ մի հատը այստեղ ունենք արդեն առանց եփված վիճակով ամենաներքևում։ Իսկ հետաքրքիր է, Արծրուն, քանի որ միշտ ավանդական խոհանոց է այսպես թողնում ենք հետևում, փորձում են հիմա ավելի շատ եվրոպական ուտեստներ պատրաստել, չհասկանալով արժեքը մեր այս ավանդական ուտեստների, կարծում եմ, որ իրեն պետք չէ, ուրիշ ոչ մի ինչ-որ իմպրովիզացիա անել ավելացնել, ինքը պետք է լինի այսպես ավանդական տարբերակով, միայն պանիր ու կարակ։ Ճաշակին ընկեր չկա։ Մարդիկ ցանկանում են տարբեր խոհանոցներ այսօր համտեսեն, փորձեն։ Բայց հիմնականում նկատել եմ, որ ավանդականը միևնույնն է։ Չգիտեմ ինչով է իհարկե դա պայմանավորված, բայց շատ չեն պատրաստում։ Ուրեմն մենք սա վերցնում ենք։ Եվ տեղափոխեցինք մեր կարակի վրա։ Սա արդեն տեղափոխեմ։ Չէ, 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 վերցնում ենք պանիր։ Վերցնում ենք պանիրը։ Յուղը։ Նորից յուղ ենք անում։ Մի շերտ իրան։ Յուղը պետք է լինի բոլ-բոլ, սիրելի հեռուստադիտողներ։ Պանիրն էլ ինչպես ասացինք, մեզ մոտ իմերեթականի պանիրն է, բայց կարող եք անհրաժեշտության դեպքում նաև օգտագործել սուլուգունի պանիրը։
Եվ պանիրն էլ այստեղ մոտավորապես մեզ մոտ 5 կիլոգրամ կլինի թե ավել։ Մոտ 1 կիլոգրամ։ Մոտ 1 կիլոգրամի չափով է պանիրը։ Մենք հավաքում ենք մոտավորապես 10 հոգու համար նախատեսված 10 հոգի։ Վերջ։ Հրաշալի է, եթե ունենք օրինակ հյուրեր։ Պանիրի չափը մոտավորապես տեսեք։ Ես հասկացել եմ, որ վրացական խոհանոցը ինքը սիրում է ամեն ինչի մեջ մաքսիմում շատ պանիր լինի։ Այս դժվար գործը թողեք ինձ։ Կոկողը ես եմ, պատասխան տվողն եմ, հետո ես։ Այնքան էլ չի ստացվում ինձ մոտ։ Դե որովհետև շատ նուրբ խմոր է, Արծրու։ Բայց ես մեկը մի քիչ չափից շատ չստացվեց ինձ մոտ։ Խնդրում եմ ներեք, ես առաջին անգամ եմ պատրաստում։ Բայց դե կարևոր չէ, մեկը դնելու ենք, մեջը չի երևալու, չէ՞։ Սա արդեն մեզ մոտ երրորդ շերտն է։ Էլի ավելացնելու ենք։ Յուղ։ Կարակ։ Եվ ես նկատել եմ մեր յուրաքանչյուր ավանդական ուտեստի մեջ ոչ միայն պանիրն է միշտ շատ լինում, այլ նաև յուղն ու կարակ։ Ուզում հասկանալ ինչով է պայմանավորված, որ հենց այս չափի օգտագործում ենք կարակն ու յուղը։ Եվ այն ժամանակ մարդկանց համար վիտամին եւ այս ամեն ինչը պարունակել է հենց յուղն ու կարակը, դրա համար մարդիկ միշտ շատ են օգտագործել։ Հետո տանն են պատրաստել, չեն մտածել, որ հիմա օրինակ կարակի գինը կհասնի ճնշմանս աստիճանի, օրինակ։ Սա միանգամից սա երկրորդ շերտը, դեռ փրում ենք առանց պանիրի։ Հիմա ուշադիր։ Առաջին շերտը արել ենք պանիր, երկրորդ շերտը չենք անում պանիր։ Երկրորդ շերտը միայն կարակ ենք անում, նորից վրան ավելացնում ենք մեր աճմայի խմորը։ Նորից ավելացնում։ Բնականաբար նորից ենք կարակ յուղ ավելացնում հանեցված։ Պանիրը փրեք։ Ինձ զգում եմ մեր տան խոհանոցում, այսպես ձեռքերս ամբողջությամբ։ Հետո լասում եմ, ոնց է լինում, որ համեղ է լինում, այսպես է լինում։ Ձեռքերո ոնց հարմար է, պատրաստում ենք, հոգի ենք դնում ես ամեն ինչի մեջ։ Իսկ բավական է պանիրը, թե էլի ավելացնեմ։ Ես արդեն պատկերացնում սա ինչ համեղ է լինելու։ Եվ մի անգամից տեղափոխվում եմ այստեղ, տեսնում եք, ես ինչքան պրոդուկտիվ եմ այսօր աշխատում։ Այսքանից հետո ես պատրաստ եմ նույնիսկ գնալ տուն և լվաց հանել ձեռքով։ Ես գուշակում եմ, որ մի անգամից էլի կարակն ենք, չէ՞, անելու վրան։ Եթե սենց տեսնում եք, որ ինքը առանձնանում է, ինքը շատ նուրբ խմոր է, հենց ձեր քեզ տալիս մի անգամից այսպես առանձնանում է, կարծում եմ խնդիր չի, չէ՞, որ այսպես։ Վերջ։ Մաքսում ենք յուղ։ Նորից։ Ուզում եք տվեք, ես դա կանեմ, դուք կարող եք։ Ես գոնե մի քիչ քիչ կանեմ յուղը, որ շատ չչաղանամ ուտելուց հետո։ Թե չէ դուք ինքն եք լցնում։ Եվ այսպես հիմա պանիր չենք ավելացնում, ավելացնելու ենք միանգամից էլի խմորը, չէ՞։ Ինչպես է գնահատում իմ խոհարարական ունակությունները, Արծրուն։ Շատ լավ, ընդունակ աշակերտեք։ Սա թող լսեն հատկապես իսուրները այն հարցները, որոնք որ ասում են, որ հարցները չեն կարողան ոչինչ պատրաստել, պետք է ընդամենը սովորել։ Հիմա կասեն այս աղջիկը ինչ ա ուզում, ամեն անգամ իսուրներին է այսպես փորձում մի բան հասկացնել, բայց այո, ես տան ունեմ կիսուր եւ կիսուրի կիսուր, դուք պատկերացնում եք դա ինչ է։ Հարուստ մարդ եք։ Եվ գերհզոր մարդ եմ, որովհետեւ ես եմ հաղթում միշտ բոլոր պատերազմներին, հաղթանակ է վայելում Լաուրան Խարոսյան։ Ուզում եմ ինձ ոչ ոք չի նայում հիմա տանը, եւ ուզում եմ ոչ ոք ինձ տեսի չի ենթարկի բռնության։ Հասկանում եք, ես ինչի եմ անընդհատ բռնությունից խոսում։
Այսքան խոսելու եմ, վերջը ոստիկանությունը գնա, երկու կիսուրներից ձերբակալի։ Չգիտեմ էլ ոնց սոս կանչեմ, այդ սոսի իմ միակ տարբերակը, այս դեպքում իմ հաղորդումն է։ Չէ, լավ, իրականում ինձ տանը շատ են սիրում, զուտ նրա համար, որ ես շատ ամեղ եմ պատրաստում և ամեն օր փորձում եմ ինչ-որ նորություն ավելացնել մեր խոհանոցում, դա էլ միակ պլյուսն է, ինչ ասեմ, միակ և վերջին, դրանից ավել ոչինչ։ Սա կարծում եմ երեկոյան ընթրիքի համար լավագույն տարբերակն է, չէ՞։ Սրա հետ էլ կարելի է, չգիտեմ, ինչ որ էլի մի, սա որպես իհարկե ուտեստ կարելի է մատուցել, բայց հետը ինչ խորհուրդ կտաք մեր հեռուստադիտողներին, ինչ կարելի է պատրաստել ընթրիքին։ Ինչ թվում է իր հետ ինչ համեղ կլինի, հենց սենց միանգամից շատ սիտնի է։ Ոայ, ես արդեն պատկերացնում եմ, այսքան յուղ ուտելուց հետո մի փոքր կտորից հետո կշտանալու ենք, այնպես որ կարող եք միայն սա պատրաստել սիրելի հեռուստադիտողների և վերջ։ Եվ զարմացնել ընթրիքին տան անդամներին, ասել աճմա ենք պատրաստել այսօր ավանդական աճմա, յուղով և կարաքով։ Էլի ավելացնում ենք կարաքը մեր հալեցված, սա յուղ է թե կարաք։ Կարաք է, սա կարաքն է, բայց կարելի է նաև պատրաստել յուղով։ Կարծում եմ այն ժամանակ միշտ յուղով են սա պատրաստել, չէ՞, ինչ որ ավանդական ուտեստները միշտ յուղի հետ է ավելի շատ կապված։ Մնաց մեզ մոտ վերջին շերտը։ Երկու շերտ խմոր, պանիր, երկու շերտ խմոր, պանիր, արդեն հասկացանք, ամեն շերտին չենք ավելացնում պանիրը։ Բերեք, բերեք, տաք, տաք, քաշեք, բերեք ինձ մոտ։ Մեզ սառը խմորը անհրաժեշտ է, որ կարողանանք երևի իրեն բացել, որ կարողանանք իր հետ աշխատել։ Եվ աշխատել, հետևաբար պարտադիր է սառը ջրի մեջ անցկացնել։ Եվ մի քիչ ջուրը բնականաբար պետք է քամել։ Ինձ թվում է ես ավելի շատ խանգարեցի ձեզ այս դեպքում, որովհետև մեզ մոտ ցած քանդվում է ամբողջությամբ, բայց եթե ձևը այսպես է, ասենք ձևը այդպես է, որ չմտածան։ Լաուրան, եկա ավելի ամեն ինչ խառնեց իրար։ Ջրի մեջ շատ պետք չի տրորել, ընդամենը դա։ Ես էլ ցած վերցրել եմ, լավ։ Ոչինչ, ես պարագայում կարևորը հանում է։ Իսկ զմանը պետք է ասեք, որ պետք չի իրեն տրորել, հիմա վերջում ասում եք արդեն փչացրել, վերջացրել եմ ամբողջ խմորը, ոչինչ։ Այս ամեն ինչը ջեռոցում ինչքան ժամանակ ենք թողնելու արդյոք? Մոտավորապես 25 րոպե։ Մոտավորապես 25 րոպե, իսկ ջեռոցի ջերմաստիճանը ինչքան պետք է լինի? 150 150 150-ից մինչև 200 աստիճան։ Ահա, 20-ից 25 րոպե։ Եվ վերջում էլի կարաքը ամբողջությամբ։ Տեսակ մեզ մոտ, քանի որ մեր երկու հում խմորները դեռ անկյունում են, այսպես բերեցինք, ծածկեցինք։ Հուսով եմ կարաքը ես ամեն ինչը սենց քաշելու էիր ջանը, և մենք սենց չվախենանք, եթե տեսնում եք շատ է կարաքը, մի վախեցեք, ես ընթացքում ինքը ամբողջությամբ ներ քաշելու էիր մեջ։ Հիմա իրանք տեղափոխեն ջեռոց։ Տեղափոխում ենք ջեռոց։ Մի անգամից տեսնում եք ապսեները վերցրած, Արթուրունի հետևից վազելով գալիս եմ, ուզում Արթուրուն ջան, մի որոշ բանով օգնեք, մի կտոր մի բան ուտեմ։ Ահա, տեսքը միանշանակ հրաշալի է, ուզում եմ հեռուստադիտողները տեսնեն ոնց է փայլում մեր աճման և ոնց է խրխրթում ամենակարևորը։ Ես հույսով եմ, որ սա չի դառնա խաչապուրիների մեջ իմ ամենասիրած տեսակը, որովհետև արդեն տեսքը, որ նայում եմ, արդեն պատկերացնում եմ, թե սա ինչ համեղ է լինելու։ Խմորը այնքան խրխրթան է եղել սիրելի հեռուստադիտողներ, որ տպավորությունը հենց օգտագործել ենք հատուկ խմոր խաչապուրու համար նախատեսված, բայց ոչ, սա պատրաստել ենք մեր իսկ ձեռքերով։ Եվ ամենակարևոր պահը, ես ուզում եմ տեսնել պանիրի ինչ վիճակում է իր մեջ գտնվում։ Օ՜, սա իհարկե պետք է շատ շտապ, շատ արագ փորձել։ Արթուր, սա իհարկե ձեզ, դուք էլ փորձեք, դուք էլ եք պատրաստել, դուք էլ ձեր լյուման ունեք, իհարկե հիմնականում ես եմ բացել ջրի մեջ, բայց ձեր լյուման էլ կա այս ամեն ինչի,
Մեջ եւ դուք էլ պետք է փորձեք պանիրը։ Դուք փորձեք նորից։ Արդեն որ պանիրը տեսնում եմ այսպես հալված, միանգամից աչքերս գնում են, ինչպես ասում ենք։ Ես պետք է մի հատ էլ փորձեմ, որովհետեւ միանգամից ուղեղս ի գործելու ունակությունը դադարեցրեց։ Դե տեսնում եք արդեն պանիրը։ Այսպես է բանում, որպեսզի մեր հեռուստադիտողները այսպես ախորժակով լցվան եւ գան կենացվալը եւ ասեն, ուզում ենք աճման ձեր մոտի պատրաստած պանիրով, բերեք որ փորձենք։ Օրծրուն։ Սկսնայք մեր այդքան մեկ յուր յուղը օգտագործել ենք։ Հրաշալի է, ես ուզում եմ այսպես անեմ, մեր հեռուստադիտողներն էլ տեսնեն։ Այսպես պատտենք։ Իրականում յուղը ամբողջությամբ խմորը քաշել է Իրչյանը։ Այստեղ էլ արդեն մեր պանիրն է իհարկե։ Ես մոռացել եմ որտեղ եմ գտնվում եւ ինչի համար եմ ընդհանրապես եկել եւ կանգնած բարձրապես ուտում եմ։ Եվ ես եւս մեկ անգամ ուզում եմ շնորհակալություն հայտնել Արձրում Գրիգորյանին, որ մեզ հյուրընկալեց իր խոհանոց եւ ամենակարևորը պատրաստեց մեզ համար ավանդական հրաշալի համով խաչապուրի մի տեսակ աճմա։ Եվ ամենակարևորը, եթե ուզում եք ինքներդ համ տեսել, կարող եք գալ կենացվալը եւ հենց այստեղ փորձել ավանդական հրաշալի աճման։ Նույնիսկ կարող են պատվիրել առաքում, որպես առաքում։ Հրաշալի, պետք է պարտադիր օգտվել։ Եվ ամենակարևորը, սիրելի հեռուստադիտողներ, միանում եք մեր YouTube-յան ալիքին, լինում եք ակտիվ մեր սոցիալական բոլոր հարթակներում եւ հետեւում եք մեր հետաքրքիր բաղադրատոմսերին։ Աշխարհի խոհանոցները միշտ պատրաստ են ձեզ ներկայացնելու յուրատեսակ, տարօրինակ, հետաքրքիր, մի խոսքով ամեն ինչ, ինչ որ կապված է խոհանոցի հետ։ Շնորհակալություն եւ ամենակարևորը՝ բարի ախորժակ։ Բարի ախորժակ, անուշ լինի։ Thank you.